Ես իմ հարցերը ես եմ որոշում, դուք պատգամավոր եք, պիտի գործեք ձեր խղճին համապատասխան, չեմ միջամտեք։ Երեք այստեղ հանդիպումը տեղի ունեցել ընթացակարգային պրոցեսների շրջանակներում իմ պնդմամբ է եղել այստեղ ոչ թե փակ սենյակներում, այլ տեսախցիկների առաջ, որտեղ մենք հանդիպում ենք միայն տեսախցիկների առաջ եւ իմ պնդմամբ է միջանցքում եղել տեսախցիկների առաջ, քանի որ ազգային ժողովը ունի մի քանի ընթացակարգային հարց, որ ստիպված է քննարկել, բայց մենք առանձին սենյակում իմ առաջարկով չենք հանդիպել, որովհետև չեմ ցանկացել տեսախցիկներից զատ հանդիպումներ ունենալ։ Խնդրում եմ տեղեկությունը ճշտեք, դուք հնարավորություններ ունեք ճշտելու, նոր կարծիք հայտնեք մեր քայլերը հանրային բոլորը տեսախցիկների առաջ եւ մենք ուզում ենք այդ նույն տրամաբանությունը շարունակենք, այսինքն եթե իշխանության ներկայացուցիչի հետ հանդիպում պետք է լինի տեսախցիկների առաջ, որպեսզի հետո որևէ շահարկման, ինչպես ես նոր առերեսվեցի, առիթ չլինի։ Ինչ վերաբերվում է նոր տեղի ունեցած իրավիճակին։ Եթե ազնիվ լինենք, կա բարեկրթության նոր, որի պատճառը նա է, որ մեզ նայում են մեր հայրենակիցները։ Այսօր Պեմզաշեն գյուղի երեխաները եկել էին մեզ նայելու այդ պրոցեսի ընթացքում, որը ողջունելի չէ այդ ժամանակ անցնել լեզվակռիվների պրոցեսների։ Ամեն դեպքում լինելով մեր ազգի ներկայացուցիչ չես կարող խուսափել էմոցիոնալ իրավիճակներից, բայց մենք ամեն ինչ կանենք, որպեսզի կարողանանք պահպանենք այդ բարեկրթությունը։ Որոշում եք կայացնելու, պարոն Կարապետյան, դուք ասեցիք որոշում եք կայացնելու, ինչ որոշում եք կայացնելու։ Շարունակեմ։ Բայց ինչու՞ չէ կարող Ղազարյանը մանդատը վարկեն։ Նաև սիրելի հայրենակիցներ, սիրելի լրատվական միջոցների ներկայացուցիչներ, այսպիսի անջրպետ ունեցող գաղափարական ուժերի լինելը մի դահլիճում, դա բավական ամեն րոպեվա աշխատանք է, որը կատարվում է իմ կողմից եւ հնարավոր է կատարվում է նաեւ դիմացի կողմից։ Անջրպետը ո՞ր հարցով, Արցախի հարցով, Թուրքի հարցով, անջրպետ կոնկրետ ո՞ր հարցով, որտեղ ձեր խոսքը համակվում է։ Տարածքային պահանջեր չունեք հարևան որևէ պետությունից։ Պատասխանեմ Թրիփի հարցով ձեր հարցին։ Պատկերացրեք Թրիփի հետ կապված հարց է գնում միջանցք է թե ճանապարհ, մենք ունենք դիլեմա, միջանցք է թե ճանապարհ, մենք ունեցել ենք մեծ քննարկում խմբակցությունում, մենք ասում ենք, մեկը ասում է միջանցք, վաղը այդ ուժը դառնում է իշխող ուժ, գնում է հանդիպում է Իլհամ Ալիևի հետ եւ ասում է, որ սա ճանապարհ է, ասում են չէ, ոնց է ճանապարհ, եթե դու ամբողջ ընթացքում ներկայացրել ես որպես միջանցք, վաղը մենք Եթե այսօր մենք հասկացաք, թե մի անգամ էլ փորձեմ ներկայացնել, եթե այսօր մենք խոսենք Թրիփի մասին, ասենք, որ դա միջանցք է, վաղը իշխանության փոփոխությունից հետո մեր ուժը ստանձնելու է բանակցային դիրք։ Բանակցությունների ժամանակ, երբ որ մենք ասենք, չէ, սա միջանցք չէ, սա ճանապարհ է Հայաստանի սուվերեն տարածքով, մեզ դիմացի կողմը ադրբեջանական կողմը հարց է տալու, ասելու է ձեր քաղաքական ուժը, եթե մենք մեր այս ձևով չպատասխանենք, ասել է, որ սա միջանցք է, դրա համար մենք ասում ենք, սա ճանապարհ է, որպեսզի սահմանափակենք այդ մարդկանց ամբիցիան մեր երկրի սուվերեն տարածքի վերաբերյալ, մենք գիտենք ինքը ինչ է տվել, մենք գիտենք, որ մեր երկրից ճանապարհ է տվել, մենք գիտենք, որ այդ ճանապարհը տվել է, որ Լաչինի այդ ճանապարհը կարար եւ Լաչինի ճանապարհի փակվելու պատճառը այս ճանապարհն է եղել։ Լաչինը փակվել է, Արցախը տրվել է, դրանից հետո այս ճանապարհն էլ է տվել այս մարդը։ Մենք գիտենք այդ։ Հենց հիմա ասացիք, որ միջանցք է դրա ստեյցեն, երբ որ դուք Լաչինի հետ անալոգիա եք տանում, այդ պայից սկսած դուք Սակայն մենք պետքա պատասխանատու լինենք մեր խոսույթների մեջ հիշելով, որ մենք հետագայում այս մարդկանց փոփոխությունից հետո պետքա բանակցենք թուրքերի հետ։
ադրբեջանցիների հետ եւ ասենք, որ սա ճանապարհ է, տնտեսական ճանապարհ։ Այդ իսկ պատճառով մեր երկրի շահի համար մենք կրկնում ենք։ Իսկ Արցախի հարցով տարածքային պահանջ չունեք, ես վստահություն ունեմ, որ սահմանադրությանը հետո վերջում կարող եք փոփոխություններին կողմ քվեարկել, որովհետեւ այնտեղ խնդիրը հենց հիմնականում այդ հարցին էլ այս պահին Հայաստանի հասարակության այս պահին մեր հայրենիքի առաջնային խնդիրներից մեկը արցախահայության իրենց հայրենիք վերադառնալու իրավունքն է։ Մենք նախընտրական շրջանում ասել ենք, այս իրավիճակով արցախահայության իրավունքների պաշտպանությունը խնդրահարույց է այնտեղ, քանի որ չկա հողի վրա պաշտպանություն, չկա անվտանգ չեն լինելու։ Բայց մեր նպատակը, որ արցախահայերը իրենց հայրենիք վերադառնալու հնարավորություն ունենան։ Երեք հարցը խնդրում եմ բոլորը թեորիապես եւ նաեւ հիմքով ես ներկայացրեցի։ Խնդրում եմ նաեւ ծանոթանալ մեր նախընտրական բոլոր ձևաչափերին եւ խոստումներին, որպեսզի դուք իմանաք, որ ամեն ինչի վրա աշխատել ենք, որ վաղը մեր երկրին որևէ վտանգ մեր խոսույթից չսպառնա։ Կապիտան Էդգար Ղազարյանի վարքը ինչպես է գնահատում։ Դուք արդյոք նա պետք է ներողություն խնդրի, դու նման հայտարարություն ասել խմբակցության քննարկում պետք է դրանից հետո ինչ է Խմբակցության քննարկման թեման ո՞րն է լինելու եւ